Երբ առավոտ 7-ին սկսվեց պատերազմը, մատաղից Թալիշի ուղությամբ օյախ ու հրամանատար համարյա չկան։ Դանիել Իոնիսյանը מאռամասներ է ներկայցնում YerevanTimes.com-ը գրում է։ Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական գազམ་կերպության հիմնադիր եւ ծրագրերի համակարգող Դանիել Իոնիսյանը գրել է։ Վերջապես քրյական հետապնդում սկսվեց Մատաղիսի գնդի հրամանատարի նկատմամբ եւ նակալանավորվեց։ Իդ Մի տարի է հրափարակով պատմում են, որ 20 թվականի սեպտեմբերի 26-ին Մատաղիսի գնդի օրը դրա հրամանատարը հավաքել է համարի ամբողջ սպայակազմին եւ մեծ քինարբուկ գազམ་կերպել։ Անդվորում դա արվել է այն պայմաններում որ սեպտեմբի 25-ից իր քթիտակ Ադրբեջանական զորախումբը հավաքվում։ Ավելին նա, նա նաև հราวիրել էր Հարեվան գնդերի եւ այլ ստորաբաժանումների հрамկազմերին, որոնց մի մասը եւս անտեսել է հակառակորդի կൂട്ടակումները եւ եկել է խնջուկին։ Թեև եղել են նաև հราวերը մերժած adekvat սպաներ։ Այս ամբողջ սպայակույտը մատաղիցի գունդը բացազատելու փոխարեն կներըկ լակելով էր սպաղված, եւ երբ առավոտ 7-ին սկսեց պատերազմը մատաղից <th>ուղությամբ օյախ հրամանատար համարիա չկան։ Արցունքում այդ ուղությամբ շատ արագ եղավ ճակատի ճեղքում, որը միշ բաժանումների մեծ ք올ուսների գնով միգեր փաջողվեց կանգնեսնել։ Այդ ճեղքումը կանգնեցա ստորաբաժանումները այնպես մաշվեցին, որ հետո լ չկարողացան կանգնেসել Խորադիշ Ջեբրալ ճեղքումը։ Բայց պետք է խնդիրն ավելի լայն նայնել։ Ինչպես են այդտեսի ախմախները դառնում հրամանատարներ, ի՞նչ փոխել զինված ուժերի կադրերի առաջադիմության մեխանիզմներում, որ պատերազմ սկսելու վտանգի դեպքում ոչ թե խնճիկ կազմակերպեն, այլ հայրենիքի վստահված հատվածի պաշտպանություն, հետգրություն։ Որևէ զենք կամ որևէ մարտական ոկի գետի պատեկ պատ հрам կազմունենալը